ուղղակի սենց մի տեսակ, չգիտեմ, ինչ ասեմ, զարմացած եմ կամ լավ ուրիշ բան չկար, այդ պահին պետք էր գնալ ինչ-որ կլիպ նկարել, իրադարձությունների ժամանակ պետք է շտաբ ձևավորվի, արագ, եւ չի ձևավորվի շտաբը, ընդհանրապես մեր մոտ այդ կուլտուրան չկա, ոնց որ այդ կներեք բարդակ լինի, թողեք թող մարդիկ, լրագրողները ձեր մասին ասեն, ոչ թե դուք ինքներդ ինքնա փիարվեք։ Իդեպ այդ ասֆալտի պահով պարզվում է, որ այդտեղի քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամը ինքը իր փողոցն է արել։ Չորրորդ փողոցը թե որը։ Բայց 4 տարի ինչ էիք անում, Արսեն Թորոսյան, դուք նույն իշխանության մեջ մնացել եք, բայց հետևողական լինեիք։ Բարոյթե Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք Էկոմեդիա ցանցի համահիմնադիր Նարինե Կիրակոսյանի, շնորհակալություն Տիկին Կիրակոսյան հրավերն ընդունելու համար։ Տիկին Կիրակոսյան տեղի ունեցավ ողբերգական եւ սարսափելի դեպք, սուրմալուն պայթյուն։ Մինչեւ այդ, հա, հիդրոօթերեւութաբանության ու մոնիթորինգի կենտրոնը անընդհատ զգուշացնում էր, որ փոշու պարունակությունը գերազանցում է սահմանային թույլատրելի կոնցենտրացիան։ Հիմա ինչ ունենք, երբ փաստորեն Երևանյան օթը ախտոտվեց նաև թունավոր փոշու արտանետումներով։ Բարև ձեզ։ Շատ ցավալի դեպք է եղել, նախ ցավակցություն եմ հայտնում զոհվածների համար, ինձ թվում է դեռ թիվ հնչեցնել սխալ կլինի, բայց միջև մենք ձայնագրում ենք հաղորդումը, 6 զոհված ունենք եւ կան հարաբերական անհայտ կորածներ, որոնք կարող են լինել փլատակներում։ Դրա համար նախև առաջ պետք է նշել անվտանգության հարցերի հետ կապված, հետո նոր անցնենք փոշու, ինչու սա տեղի ունեցավ ընդհանրապես, չէ՞ որ առևտրի կենտրոնը առաջին անգամը չի, որ մեծ հրդեհ է բռնվում, էլի դեպք է եղել, շատերը կհիշեն, իհարկե Փարքաստոյին ժամանակ պայթյուններ եւ այլն չի եղավ։ Հետո մենք լրագրողներով հետաքրքրվեցինք, պարզվում է այն տնտեսվարողը, որտեղ պայթյունը եղել է, հրդեհը բռնկվել է, այդ պիրոտեխնիկայի պահեստը, նախնական են ասում պիրոտեխնիկայի, ինքը տուգանված է եղել։ Պետք է ամեն ինչը հստակ կեցնել, քնչական կոմիտեն պետք է նայի հետաքննությունը, բայց մենք երկրորդ օրն է դեռևս որպես լրագրող ես չեմ լսել նախև առաջ պայթյունի ուժգնության մասին։ Սովորաբար դա չափվում է ինչ-որ տրոտիլային գրամով կամ կիլոգրամով, այսինքն ինչ ուժգնություն ա եղել, եւ տեսականորեն որ մենք նայում ենք ինչ ձև ա պայթել ուրիշ վայրում պիրոտեխնիկայի պահեստը եւ ինչ ձև ա պայթել մեզ մոտ Հայաստանում, լրիվ տարբեր է, կարծես դա հատուկ ինչ որ ակտ ա եղել, բայց դա միայն ենթադրություններ։ Իսկ ինչ վերաբերվում է արտանետումների, ահռելի ծավալ էր այդ արտանետումները, այնքան տեսանելի օրեն էր, որ մենք օրինակ մեր հողամասից, որը Էրեբունի թանգարանի բլուրների մոտ է գտնվում, այնտեղից դա երևում էր եւ բոլոր կողմերից քաղաքի մի քանի կիլոմետր հեռավորությամբ։ Այնտեղ իհարկե կարող էր լինել սովորական պլաստմաս վառվող պայթուցիկ նյութերի, դրանք կարող են թունավոր լինել եւ հաստատ եղած են։ Ուղղակի հիմա առողջապահության նախարարությունը դեռևս չի հստակեցրել թունավորման պատճառով քանի տուժած կան, մարդիկ գնացել են այդ պահին, որպիսի օգնեն, եւ հասարակ բան, հա, որ պետքա դիմակ կրել, ռեսպիրատոր դնել, նոր մոտենալ, կամ ընդհանրապես ես կոչեր էի տեսնում, եկեք, գնացեք, օգնեք, միայն համացանցում է, դա էլ է մի քիչ սխալ, որովհետեւ նախև առաջ եթե այդտեղ դեռևս հրդեհ է, պայթյունը եղել է ոչ թե մեկը, այլ մի քանիսը, կարող էր էլի լիներ, այսինքն սովորական մարդ է, թե պատրաստված չի արտակարգ իրավիճակում օգնություն ցուցաբերել, ավելավ էր այնտեղ չլիներ, այլ բան է որ հարազատները վազում են օգնություն ցուցաբերելու, գտնել իրենց հարազատներին,
բայց միևնույնն է, պետք է ոստիկանությունը դա կարգավոր էր, իսկ մենք տեսնում ենք, որ այնտեղ նույնիսկ ինչ-որ կլիպ են նկարում Քանոնահարուհի, ես չեմ մեղադրում ոչ մեկին, որտեղ ընդհանրապես ուղղակի սենց մի տեսակ, չգիտեմ ինչ ասեմ, զարմացած եմ, կամ լավ ուրիշ բան չկար, այդ պահին պետք էր գնալ ինչ-որ կլիպ նկարել, ճիշտ է արդարացնում է այդ աղջիկը ինքը իրան, թե ես իմ ինչ ենք նկարել, բայց ավելի զարհուրելի է, որովհետև ասում եմ, ես պետք էր փրկարարների ֆոնին նկարվել։ Լավ, մենք ունենք մի մեծ բանակ, մենք բանակում երևի այդքան մարդ ունենք, զինվոր, ինչքան ոստիկանության շրջանում, թող կարգավոր էին, բա ուր էին, ինչ էին անում բարեկները։ Ընդ որում պաստորեն երեք հայտնի դարձավ, որ 10 մարտական հաշվարկ է գնացել դեպքի վայր և նշեցին, որ մարզերից են անգամ եկել, այսքան սա նշանակում է, որ մենք խնդիր ունենք նաև թեկուս մարտական հաշվարկի այնի և չի հերիքացնում։ Այստեղ առաջին հերթին դուք ճիշտ նկատեցիք, Հրանտ ջան, կազմակերպչականը, նման իրադարձությունների ժամանակ պետք է շտաբ ձևավորվի, արագ, և չի ձևավորվի շտաբը, ընդհանրապես մեր մոտ այդ կուլտուրան չկա, ոնց որ այդ կներեք բարդակ լինի, այդ բառը օգտագործելուց համար եմ ներողություն խնդրում, բայց իրերը իրենց անուններով կոչենք, եթե չի ձևավորվի շտաբ, ինչ որ հասկանում եք, մարդկությունից, հումանիզմից հեռացել ենք, մենք այսօր պետի խոսենք աղտոտման մասին, բայց մենք չենք կարող չխոսել անկազմակերպության մասին, համացանցում ես մեկը գնաց, ազգային ժողովի նախագահը գնաց, այնի նախարարը գնաց, փրկարարները, թողեք թող մարդիկ գովեն ձեզ, թողեք թող մարդիկ, լրագրողները ձեր մասին ասեն, ոչ թե դուք ինքներդ ինքնա փիարվեք, և բացի այն, որ այդպես էլ լրագրողներով չլսեցինք, թե ուժգնությունը ինչ ծավալ էր հասնում, իսկ պայթյունը ահավոր ուժեղ էր, հիմա ես ասեմ, ես քան կիլոգրամ տրատիլին համազոր պայթյուն էր, բայց որևից է մեկը մոտեցավ, ասենք պիրոտեխնիկ, հա, հայերեն, չգիտեմ, պիրոտեխնիկը ոնց են ասում, այդ պայթուցիկներով զբաղվող մարդը, և բացատրեց արդյոք, ոչ, լրագրողները գնում են, հարց են տալի, իրանց կներեք արտահայտությանս համար թանկացնում են, չենք խոսի, ես չենք անի, ոչ, դուք պետքա բոլոր գերատեսչությունները ունենան տեղում, առաջինը պետքա մամլոխ խոսնակները ենտեղ լինեին և կազմակերպեին, միջև որ շտաբ ձևավորվեր, շտաբ չձևավորվեց, միջև դա բոլոր գերատեսչություններ, այդ թվում շրջակա միջավայրի նախարությունը պետք է ասեր, որ տարածքում էս ինչ ծանր մետաղներն են արտանետվել, որովհետև թունա քիմիկատներ է, կամ թունավոր այդ գազերը, բացի նաև ծանր մետաղներ են արտանետվում։ Այս անդրադառնալ, հա, մենք այս երկու օրվա ընթացքում միայն լսում ենք այն նախարարին, շրջակա միջավայրի նախարարը և առհասարակ նախարարությունը ինչ անելիք ուներ մինչև դեպքը կանխելու առումով և նաև հիմա, հա, որովհետև ըստ էության մենք չգիտենք օդում ինչ ենք շնչում, հա։ Հա, բացի դա դուք սկզբում ասեցիք մեր մուտքի խոսքում, որ փոշու ծավալները բոլոր թույլատրելի նորմերից անցել են և հենց շրջակա միջավայրի հատուկ բաժանմունքը, մոնիթորինգի կենտրոնը, դրա մասին անընդհատ ամեն ամիս մեզ տեղեկացնում է, լավ տեղեկացրեցին շրջակա միջավայրի նախարարության այդ համապատասխան մարմինը, դրանից ինչ, միայն լսում ենք, այս տնտեսվարողը մի 50,000-ից 150,000 տուգանվեց, և այսօրվա դրությամբ մեր գործընկեր Աննա Վարդանյանը շատ լավ տեսանելիորեն ցույց էր տվել, որ մեկ մի քանի րոպեում պատուհանը բացում է, իդեպ հենց Սուրմալուի մոտակայքում է ապրում, միջև այդ պայթյունը, և ապակու վրա ավազ է գոյանում սև, ինչից է գոյանում, որովհետև ամբողջ քաղաքը շինարարություն է, մենք չունենք Երևանի գեն պլան, մեր գլխավոր ճարտարապետը բանտում է նստած, մենք Երևանի քաղաքապետ ունենք, որը միայն զարմանում է, ջղայնանում է, կամ բայց գործողություններ արեք, իսկ ինչ-որ մի բան ասում են, ասում են քաղաքական
ինչ որ աստար ունի, այ մարդ աստար ունի, պաստար ունի, չգիտեմ ինչ ունի, բայց այսօրվա դրությամբ դուք ոչ թե պետքա պատասխանեք փշերով, այլ պետք է գործողություն անեք լրագրողների նյութերը, ընդհանրապես ահազանգերը, ոչ թե լրագրողներին դատի տալու կամ հերքելու համար են, այլ հետևություններ անելու։ Դա նորմալ է դեմոկրատ երկրների համար, ոչ թե այս տեսակ երկրները, որոնք չգիտես ինչ են, վերջում գալիս հասնում ենք անարխիզմի։ Տեսեք, բայց իշխանությունը դրական է համարում, որ Երևանում շինարական բում է, հա, եւ ամենուր շինարարություններ են եւ այլն եւ այլն։ Որևէ կերպ հնարավոր է կանխել այդ փոշու ավտոտվացության։ Մենք խորքային ոչ մի անգամ չենք զրուցել ինչու է այդ շինարարությունը եւ ոնց է արվում, բայց հետևությունները, օրինակ Դալմայի այգիներում այդ փլուզումը, նայեք, ամեն մի շին հրապարակ հիմա դարձել է քարի հանք, որտեղ որ կառուցապատողը անում է, մեր Երևան քաղաքը բազալտային շերտերի վրա է, դա ուրիշ երկրում ուղղակի ոսկու գին կարող էր լինել, որովհետեւ նույն Մոսկվայում կամ եվրոպական երկրներում փլուզումները լինում են, որտեղ ընդեղ փափուկ է ընդերքը եւ հիմքը գցելու համար իրանք հատուկ տեխնոլոգիաներ են անում, որպիսի չխրվի կոպիտ ասած շենքը, իսկ մենք վերցնում ենք այդ մեր քարերը, սարքում են շեբեն, ավազ, փոշին արտանետվում է, որովհետև այդ գործողության ժամանակ պետք է ջրային շերտ լինի, ցողեն, չեն ցողում, հատուկ պաստառներ լինել կողքերքը, դա էլ չի արվում։ 2000 թվականներին մենք երբ որ լուսաբանում էինք նման հարցեր, տեսչական մարմինը ընդերքի եւ բնապահպանության այդպիսի կանոններ մցրեց եւ լավ խիստ հետեւում էր, որպիսի եւ ջրի ցողը լինի, այն ժամանակ էլ էր բում շինարական, բայց գոնե մենք գիտեինք ինչ պլանով է կառուցվում քաղաքը։ Ճիշտ է, ես դեմ եմ եղել, որպիսի կանաչ տարածությունների հաշվին լինի, բայց այսօրվա դրությամբ, օրինակ, իմ հարազատ դարձած Դավթաշենում, որը երբեմնի կանաչ թաղամաս էր, ոտ գցելու տեղ չկա, ամբողջ այգիները, որոնք նաև ես եմ տնկել Ռուբեն Գևորքյանի թաղապետ լինելու ժամանակից սկսած, դա 89-90-ականներից հետո է, հստակ չեմ կարող ասել, ուղղակի այդ ժամանակից Դավթաշենը մենք կանաչեցնում ենք, հիմա կանաչ տարածություն չկա, 17 հարգանի շենքեր են ցարկում, որոնք հենց Հրազդանի Հրազդան գետի կիրճի վրա է, բայց չեք մտածում, որ վաղը մյուս օրը երկրաշարժ լինի, չի կարող ճեղ կտալ, վերջերս հարիճա վանքում է եւ վանքի մի մատուրը ճեղքված մնացել է ժայռի վրա եւ առանձնացել է, ով որ հարիճավանքում եղել է, դրա նախապատմությունն էլ գիտի, բայց օրինակ ես համեմատական եմ մտցնում, բա որ մի անգամ էլ ասենք նույն Դավթաշենի կամ Հրազդան կիրճը ստադիոնը մեր, որ կա մարզահամերգային դիմացը, որ նայում եք, ամբողջը շենքեր է, 20 քանի, 10 քանի հարկանոց պենտխաուզներով, լավ, բայց մենք երկրաշարժային գոտի ունենք, մենք սեսմակ անկայուն գոտում ենք, պետք է դա էլ մտածել, եւ փոշին հենց ինձ չի լինում, հենց շինարար կազմակերպություններին պետք է, չգիտեմ, նախ հիմք գցելու համար կոնկրետ հստակեցնել, կարող են այնտեղ ավազի հանք սարքել թե ոչ, եւ մենք երբ որ դիմում ենք բնապահպանության եւ ընդերքի տեսչական մարմին, մենք լրիվ պատասխաններ չենք ստանում, իսկ մենք քանի անգամ Էկոմեդիայի լրագրողական ցանցով հարցումներ ուղարկել ենք։ Իդեպ սեյսմիկ վտանգ ունեցող երկրում պարզվում է այնի տեխնիկան էլ բավարար չէ, անգամ մի երկու, հա, կիսափլված շենք շատ արագ, այսպես ասած, փորձելու այնտեղից թեկուզ գտնելու մարմիններ, թեկուզ իրավիճականներով, իհարկե դա բացատրում են նրանով, որ մտածում են, որ տակը մարդ կա եւ դրա համար են ձեռքով հանում, այսինքն մենք ռեսուրսի խնդիր ունենք նաեւ այստեղ, բայց մի հարցում կարծես թե այնը միշտ գլուխ էր գովում, հա, որ մենք ունենք հակակարկտային լավ կայաններ, դրանց յուրաքանչյուրի բացումը բավական, այսպես ասած, մեծ աղմուկ էր հանում լրատվական դաշտում,
Ինչ եղան դրանք, երբ օգոստոսին Արտիկուն տեղի ունենում Կարկուտ եւ Գյուղացին մնում աղետալի Կարկուտ, այո։ Իսկապես ոնց որ հնձեին բերքը, հենց բերքահավաքի։ Այդ դեպքում տեղում եք եղել։ Ընթացքում, հա, հենց այդ օրը տեղում ենք։ Նախ սկսեմ Այնի հետ կապված առաջին հերթին, քանի որ բնապահպան լրագրության հետ ավելի շատ եմ առնչվում կինոլոգիական բաժնի մասին, որ շները պետք է յուրաքանչյուր այդ փլատակների տակ սովորեցրած կենթաններ լինեն, որ գտնեն։ Ամենալավ միջոցը դա է տեխնիկայից բացի։ Իսկ մնացածը այնքան բաներ կա, որ եղել է ու մենք դա լուսաբանել ենք, հիմա տեսնում ենք չկա։ Ինչու չկա, մենք չենք կարող պատասխանել, եթե գերատեսչությունները բաց չեն։ Իրենք սպասում են լրագրողը ինչ կգրի ու ուղակի փշերով արձագանքեն, չեն կազմակերպում հատուկ բոլոր լրագրողների համար, ոչ թե 1-2 ինչ-որ սիրված լրագրողների, հա, այլ բոլորի համար չեն կազմակերպում։ Այդ օրնակ արտակարգ իրավիճակների նախարարության այդ ստորաբաժանում, որը պայթյունների երկրաշարժի ժամանակ հենց շենքերի տակից պետք է մարդկանց փնտրի եւ գտնի։ Մենք ինչ իմանանք, ինչ իրավիճակում է։ Մենք միայն հարցումներն ենք անում եւ չենք ստանում նորմալ պատասխան։ Պատերազմի ժամանակ շչակների մասին, ասեմ, շչակներ չկա, հիմա մենք եթե չհուշենք, պարզվում է, Այնը չգիտեր։ Դա իհարկե քաղաքական իր հետքը ունի։ Մենք ինչ էլ խոսենք, փաստացի նաև մեղադրելու են քաղաքական իշխանությանը, որտեվ պատասխանատու իշխանություն պետք է լինի։ Անթադ ասելով 30 տարի ոչինչ չեն արել, արել են, բայց 30 տարվա արածը դուք այս 4 տարվա մեջ ուղղակի կործանեցիք, եւ գիտեք, անկախ ամեն ինչից ինչ էլ խոսենք, պետք է փաստերը արձագանքենք։ Մենք ունենք բազմաթիվ մահեր, դրանից էլ ուրիշ ինչ էլ խոսենք, ունենք մահեր պատերազմից, ունենք կովիդից, պայթյուններից, ունենք մահեր սրտ անոթային, ուռուցքից, ու շատ են դա, մարդիկ հնձվում են։ Մենք Կարկուտի մասին ենք խոսում, բայց մարդկանց մասին առաջին հերթին եթե խոսենք, ուղղակի ամեն մի մարդ մի հատ թող հիշի ինքը իր շենքում կամ շրջապատում քանի մարդ է կործրել այս 4 տարվա ընթացքում։ Ինչու եմ դա ասում, որտեվ մարդը, որը պետքա բացարձակ արժեք լիներ, այսօրվա դրությամբ ամենաէժան բանն է։ Մենք չենք կարողանում սկալ, ասում են՝ «Խի եք սկում»։ Հարցը սկալը չի, ուրիշի սուխը հարգելն է։ Կարկտակայանները ցավոք սրտի Այնից տեղափոխեցին մի բաժ շրջակա միջավայրի նախարարություն, որը առաջ բնապահպանություն էր, հիմա բնապահպանություն չունենք, շրջակա միջավայրում ենք ապրում, տիեզերքն էլ աշրջակա միջավայր։ Եվ հիմա անհասկանալի է, թե ում իրավասության տակ է այդ կարկտակայանները։ Արտիկում այդ պահին ամսի 5-ին էր Կարկուտը տեղացել, իմ աչքի տեսածն եմ ասում, մի քանի գյուղ, Սարատակ, Հոռոմի գյուղը, մի քանի էլի 4-5 գյուղ ամբողջովին բերքը եւ կարտոֆիլը եւ գիպտացորենը, հացահատիկը վերացել էր, ու ես հարցրեցի այդպիսի երևույթ ընդհանրապես տեսել են, գյուղացիները ասում են՝ լինում է, բայց այս տեսակ բան չենք տեսել։ Մենք մարդ տեսանք, որ մարմինը ամբողջովին կապտել էր, մնացել էր Կարկուտի տակ եւ գրպանում իր հեռախոսը կոտրվել էր, պատկերացրեք ինչ իրավիճակ էր։ Բա ինչու չի աշխատի։ Նայում ենք, հարց ենք տալի, կարկտակայան ունեք, հա, կողքի գյուղը կա, գնում ենք, նայում ենք, բա խի չի աշխատի, չգիտեմ, ով է պատասխանատուն։ Եվ գյուղացին, ի դեպ, բացի կարկտակայանների հետ կապված տեղեկություն չունի, ինքը նաև չգիտի իր իրավունքների հետ կապված, չգիտի, որ կարող է բերքը ապահովագրել, չգիտի, որ կարող է անկախ նրանից ապահովագրված է թե չէ, ինքը իր համայնքի ղեկավարից պահանջի, որպեսզի գոնե ինչ-որ մի հատ կոմպենսացիա լինի։ Դե գյուղ նախարարություն չունենք, հիմա ում վրա պետք է հույսը դնեն, եւ նախարարներից ով շտապեց այնտեղ, հա, որևէ տեղեկություն ունենք, ինչ եղան այդ գյուղացիները իրենց խնդրի հետ։ Մենք մի փոքր տեսագրություն այդ օրը տարածեցինք, ես եւ Աննա Վարդանյանը, որ
այդ գյուղերից մեկում իր հարազատ գյուղն է, Սարատակի գյուղը, եւ մի բան կար, որ բացի կարկտի կայանների հետ կապված, օրինակ կառավարության նիստի ժամանակ Նիկոլ Փաշինյանը հայտարարում է, որ այդ գյուղի Սարատակի 5-րդ փողոցը այսքան գումար է հատկացվել, որ ճանապարհը ասֆալտապատվի։ Գնում ենք, տեսնում ենք, ինչ ասֆալտ, այ ցավներ տանեմ, հեղեղը գնաց է, ջուրը լրիվ լցվել է այդ տները, ոչ մի ասֆալտ իհարկե չկար, ես էլ ոտից գլուխ ցեխ է եղել, որտեվ մեր մեքենան խրվեց այդ 5-րդ փողոցը, որը շատ գեղեցիկ ասֆալտապատվել էր ճակերտների մեջ։ Այսինքն, հասկանում եք, ինչի մասին խոսում ենք, գնում ենք հանգում ենք դրան, որ ամեն ինչը կամ սուտ է, կամ ինչ-որ պատրանք է եղել, հայտարարվում է, էս ենք արել, էն ենք արել, բայց ոչ կարկտակարաններ են աշխատում, ոչ ասֆալտն է, որտեղ որ հայտարարվել է փրվում։ Իդեպ այդ ասֆալտի պահով պարզվում է, որ այդ տեղի քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամը ինքը իր փողոցն է արել, 4-րդ փողոցը թե որը։ Դուք պատկերացնում եք աբսուրդը, ինչ էլ խոսենք, ստացվելու է այն, որ մենք ուղղակի դատարկախոսությամբ ենք զբաղվում, լրագրողների մասն է։ Մենք խոսում ենք, արցանագրում ենք, բայց պատին ենք, այսինքն պատին, պատնեշա մեր դեմ, ոչ մի բան չի փոխվում և ահզանգերի հետևից չեն ընկնում, ցավալին դա է, այդպես պետություն չեն կառուցում, միայնակ քանդում են։ Ես հիշեցի, որ մենք ընդամենը մի քանի տարի առաջ խոսում էինք, որ հրավառություններ, այդ պայթուցիկները վտանգ են թռչունների համար, բայց այնինչ մենք արդեն մարդկային զոհեր ենք ունենում վստահության դրա հետևանքով, որովհետև հիմնական վարկածներից մեկը այն էլ, որ այդ հրավառության նյութերի պահեստ է, հա, պայթել։ Ինչ կասեք այս մասին, ի վերջո մենք պիտի կոնե օրենքով արգել ենք սա, թե զուտ կարգավորում է անհրաժեշտ, կոնե հիմա, հա, երբ արդեն ունենք ոչ թե թռչունների, այլ մարդկային զոհեր։ Արսեն Թորոսյանը, որը առողջապահության նախարարության պաշտոն, նախարարի պաշտոնն էր նախկինում զբաղեցնում, դրա մասին ասել է, որ մենք պատրաստել ենք, բայց չընդունեցին, ու ի դեպ մեր առաջարկով է դա եղել, որ առաջարկել ենք ստեղ, մենակ թռչունները չի, բացի այն, որ թունավոր նյութեր են, վտանգավոր է, կարող է թեկուս փոքրիկ ինչ-որ սալյուտիկ լինի, աչք վնասել կամ որևիցե բան, այստեղ նաև ձայնայինն է։ Ժամանակին սան էպիդկայանները ստուգում էին, թե ձայնի ուժգնությունը քանի դեցիբել է, դա էլ չկա, հասկանում եք, չգիտեմ ինչ ա եղել մեզ հետ, մեր կառավարության որոշումները, որոնք ժամանակին եղել են, ինչու պետք է մենք նոր որոշում ընդունենք ըստ Արսեն Թորոսյանի, թե ժամանակին դա եղել ա, միթե օրենքները եւ կառավարության որոշումները արխիվի նման կարող են վառվել և ոչնչանալ, կամ ասենք լավ, եթե նորացված ինչ-որ կետերով նույն որոշումները սալուտների վերաբերյալ եղելա, պետքա շտկեն, բա ինչի չարեցին, բա 4 տարի ինչ էիք անում, Արսեն Թորոսյան, դուք նույն իշխանության մեջ մնացել եք, բա հետևողական լինեիք, ասեիք սենց օրենք կար, մենակ հո բան չի, որ մենք առաջարկել ենք, բա չենք արել։ Եթե թիմային աշխատանք չկա, յուրաքանչյուր քաղաքական միավորման մեջ, հա, տվյալ դեպքում մենք խոսում ենք վարչապետի, քաղաքացիական պայմանագիր, կուսակցության անդամների եւ ոչ անդամների, բայց իշխանության պորտֆելներ ունեցողների մասին։ Մենք չենք կարող խոսել ընդդիմության հետ կապված, որտեղ մենք չունենք կոալիցիոն կառավարություն, որտեղ կլինի նաև ընդդիմությունը, որ իրենցից էլ մի հատ հա ինչ-որ մի բան պահանջենք, թող մեր դիտողը քյուր կարծիք չէ, որն է ելք ընդհանրապես արգել, թե կանոնակարգել, մեզ պետք են ի վերջո այդ հրավառությունները, թե ոչ, ամբողջ աշխարհում դա երևի խնդիր է, նախ երևի պետքա ամեն մարդ ինքը իր համար պատասխանատու լինի, առաջինը, բացի այն, որ տվյալ երկիրը պետքա կանոններ հստակ ձևավորի եւ ասենք այսինչ չափի պայթուցիկը
կարող է միայն այսինչ թույլ տվությամբ լինել, եթե փոքր ինչ-որ պայթուցիկներ են, գուցե թույլ կտան առանց ինչ-որ հատուկ բաների։ Չգիտեմ, այս հարցը ոնց կարելի է լուծել։ Ես համոզված եմ ուղղակի սա խրատ չի լինի։ Էլ ինչ առաջարկներ անենք, եթե համոզված ենք, որ ոչ մի խրատ չի լինի։ Երեք ահազանգ եղավ նաև, որ կենդանաբանական այգում կա պայթուցիկ տեղադրված, իհարկե Փարք Աստծո կարծես թե սուտ էր, բայց տեղահանեցին մարդկանց։ Ինչ կասեք անվտանգության մասին, հա, ի վերջո կենդանաբանական այգին ունի նման խնդիր, տեսախցիկներ եւ այլն կան, չկան։ Ինչ է կարող այդ դեպ ոչ միայն կենդանաբանական այգում, այլ արդեն բավական երկար ժամանակ է մենք անընդհատ ահազանգերի մասին ենք լսում, այդ թվում մետրոյի կայաններում, եւ գոնե ոչ թե մարդիկ դրա մասին ահազանգին, այլ մենք ունենանք մեր ներքին անվտանգության համակարգ ապահովող, այսինքն ԱԱԾ-ի մասին խոսքը, որ գոնե մենք վստահ լինենք մեր անվտանգությանը, այդքան մենք վստահ չենք, որ մեր անվտանգությունը կարող ենք ապահովել։ Կենդանաբանական այգու հետ կապված որոշակի փոփոխություններ են եղել։ Նախկինում մենք խնդիր ունեինք ընդհանրների կերակրման, լեզուն էլ չի պտտվում, բայց սովից էին սատկում այդ նախկին տնորենի պաշտոնակատարից։ Հիմա ասում են այդ խնդիրները չկա, թեպետ անկումներ իհարկե կենդանների կարող են լինել։ Եթե մենք խոսում ենք անվտանգության մասին, Հրանտ ջան, մենք պետք է խոսենք, որ վերջին շրջանում պատգամավոր Գեղան Նազարյանը իր գրառումն էր արել, որը հետո ինքը հեռացրեց, որ երեխաներին անվտանգության աշխատողը կենդանաբանական այգու հարվածել է եւ այլն եւ այլն, հետո հերքում տրվեց այգու կողմից։ Ես դրա հետ կապված եւ այս պայթուցիկների հետ կապված կուզենայի, որ քաղաքացիները մի քանի բան իմանան, եւ երբ որ այցելում են մարդաշատ տեղեր կամ կենդանաբանական այգի այս դեպքում, իմանան, իրենք պետք է ուշադիր լինեն, որ երեխաները չմոտենան այդ ճաղավանդակներին։ Նախևառաջ այնտեղ կա, ուրեմն, էլեկտրական հովիվներ են կոչվում, այսինքն հոսանք է դրվում եւ կարող է թույլ հոսանքը խփի այդ կենթաններ կողմից, որ կենթանին չանցնի մարդկանց կողմից, բայց մարդը, տվյալ դեպքում երեխաները, կարող են անցնել, դրա համար պետքա շատ ուշադիր լինել, եւ մի քանի անվտանգության բաներ կա, որ մեր կենդանաբանական այգում ինչ էլ արած լինեն, չարած լինեն, պետքա հենց ծնողները, այցելուները դա իմանան։ Նախ կարող է հոսանք չլինել, նույն պայթյունի ահազանգի, կամ Աստված մի արած ցե պայթյունը եղավ, միշտ խառնաշփոթ է լինում, մարդիկ վազում են, պետք չի վազել։ Երկրորդը պետքա հիշել, եթե հոսանքը գնաց, արջը կարա այդ հովիվին անցնի, հա, էլեկտրական հովիվին չնայելով, կամ արյուծը ի վերջո վայրի կենթանի է եւ վնասի այնտեղ եղած մարդկանց։ Դա ենթադրենք էլի այդպեսի, այսինքն մենք պետքա բոլոր սցենարները մշակված իմանանք։ Դրա համար, որպեսի ես չասեմ, դուք չասեք, պետքա տոմսը վաճառելուց տոմսարկղի մոտ կամ իրենց կայքում կանոններ լինի, թե ինչպես վարվել տվյալ դեպքերում։ Եվ իհարկե կարդան այդ գրածնել, որովհետև ուրեմն թող աշխատակիցները մտնել այս չանելային չանել, բայց մարդիկ միևնույնն է։ Ուրեմն այգին պարտավոր է իրենց աշխատակիցներին առաջին հերթին աշխատանքի սկսվելուց 5 րոպե առաջ, մենք այն ժամանակ հենց ասում ենք, չէ՞, պիտի մինուտ կա, 5 րոպե առաջ կանոններ սովորեցնի, նախ կոպիտ չլինել երեխաների հետ, բայց ղեր ուշադիր լինել, որովհետև երեխաները, ծնողը ինչքան էլ ուշադիր լինի, կարող է վազել եւ ինչ որ մի բան լինել։ Երկրորդը, բացի այգուց եւ Սուրմալուի առևտրի կենտրոնի պայթյունի հետ կապված, մարդիկ իրենց պահել չգիտեն, վարկը չգիտեն, թե նման դեպքերի ժամանակ ինչպես վարվեն։ Մեր ժամանակ մենք սովորում ենք, թե երկրաշարժ ժամանակ չի կարելի դուրս գալ ու վազել աստիճաններին, պետք է շենքում կամ պատուհանի տակ, եթե կալոնաներ կան, այսինքն բետոնից կամ քարից տակը կանգնել, կամ ինչ-որ սեղանի տակ, եթե բանա,
պինդ սեղանը, այսինքն որոշակի տեղեր, որտեղ աշխատանքի կամ տանը, մարդը պետքա իմանա, որտեղ համեմատաբար կարող է ինչ-որ ապահով լինել։ Ինչի ապահովության մասն է խոսքը, եթե փլուզում լինի, այս պայթյունի ժամանակ մարդը չի կարող իմանալ, բայց այդ որ հրդեհը պետք է իրանք առևտրի կենտրոնի տերը նախապես տարհանման հրդեհի դեպքում, հա, տարհանման սխեմա ունենար, որը չկար, կարող է կար, բայց եթե որ կար, ուրեմն ինչու մենք չենք իմացել, որտեվ լրագրողները այդ հարցերը տալիս են, նենց չի որ չեն տալիս, ուղղակի ցավոք սրտի մարդիկ էլ արդեն չեն հասկանում, լրագրողը ով է, բլոգերը ով է, ինչ է, ամեն մեկը հեռախոս ունի հիմա, և դա շփոթություն է ստեղծում, դա չի դաստիարակում, մենք պետք է այդ դաստիարակչական ոչ միայն դպրոցում, այլ գոնե սոցիալական գովազդներով անենք, լինի դա դրսի պաստառների, լինի TV-ներում, թերթերում, այսինքն անվճար մեկ րոպե ինչ-որ գովազդ լինի, և գովազդատուն պետությունը պետք է լինի, պետությունը գովազդատու չի դարձել, բայց հատկացվում է, բյուջեից հատկացվում է, այս ինչ նախարարությանը մամլո համար կամ PR-ի համար, հա, այսքան գումար, բայց դուք ինչ եք արել, որ մենք իմանանք, մեր քաղաքացին իմանա, թե ինքը պայթյունի ժամանակ ինչ պետք է անի, որ ավելի շատ չվնասվի։ Սուրմալուի կադրերը մեզ հիշեցնում էին Սիրիան և Իրաքը, հա, բայց կենթանաբանական տնորենը ասում էր, որ կենթանաբանական այգին հիմա դարել է Սինգապուր, ինչ կասեք այս մասին, իրոք խնդիրները լուծվել են կենթանաբանական այգում։ Երբ որ չգիտեմ, չեմ ուզում վիրավորեմ ոչ տնորենին, ոչ էլ են մարդկանց, որոնք անթատ համեմատում են մեր երկիրը կամ մեր քաղաքը ինչ-որ մեկի հետ, նախ ես չեմ ուզում, որ իմ երկիրը լինի Սինգապուր, ձեզ թվում է Սինգապուրում ամեն ինչ այդպես լավ է, դուք իրանց գները իմացեք, շտրաֆի կամ ինչ-որ, ինձ հարմար չի լինի ես Սինգապուրում ապրեմ, դա դեմոկրատ երկիր չի, ես իմիջ չի, ով ասեց, որ Սինգապուրը էտալոն է, եկեք ստեղծենք մեր էտալոնը, մենք մեր մշակույթը, մեր պահվածքը շատ լավն է եղել, մենք իրար հասնող ենք եղել, իսկ կենթանաբանական այգին պետք չունի Սինգապուր դառնալ, Սինգապուրում կենթանին չի կարող ապրել, ոչ ծիտը, ոչ էլ քաղաքները կարտացության համար ծրտելու համար է շտրաֆտանց Սինգապուրում, ինչ Սինգապուրի մասն է խոսքը, ինչու ենք մենք ընկնում ինչ-որ բարձր խոսքերի հետևից, կամ ինչու է տնորենին թվում, որ կենթանաբանական այգին միայն գեղեցիկ ինչ-որ կոնֆետի թուղթ է, ոչ, այնտեղ ավելի կարևոր էր աշխատել, նախ առաջ, դուք արդեն, պարոն տնորեն, եթե մինչև իդեպ առաջարկություն կա փող տնորենի հետ հանդիպել լրագրողներով և զրուցել, թե ինչ է արվել նոր տնորենի պաշտոնակատարի օրոք, ինչ են սարքել, բայց ես եթե թույլ տաք, մի հատ հարց տամ էլի, մինչև հիմա ինչի՞ չէ գույքագրել կենդանիներին, այս գույքագրումը կարևոր է, նոր գույքագրեք, մեզ տեղեկացրեք, մեր պլանը ներկայացրեք, ինչ կենդանի պետք է ձեռք բերեք, ասենք մեկ էլ նայում ենք, հասկանում եք, հիմա ամեն ինչը ցուցադրության վրա է, բերել ենք ջայլամ, կներեք, ջայլամը սովորական հավի նման յուրաքանչյուր մեկը կարող է պահել, հա չէ, լավ է կարևոր բերել եք, բայց այստեղ մենք ունենք էնդեմիկ տեսակները, բեզոարյան այծը, մուֆլոնը, ունենք ասենք գիշատիչ թռչուններ, այդ բաժինները ոնց եք զարգացնելու, ես դրա մասն եմ ուզում, կամ ասենք մի հատ նենց հետաքրքիր էկզոտիկ կենդանի բերեք, որ հատուկ քան կենդանաբանական այգի, կենդանաբանական այգի ներկը չի, ես ողջունում եմ, շատ ուրախ եմ, որ վերջապես օրինակ արջերի այդ ապակիները լվացվում են, մաքուրա և այլն, բայց կենդանաբանական այգին կենդանու համար հարմար պետք է լինի, դուք ցուցադրությունը պետք է ցույց տաք կենդանու, օրինակ ընձուղտ կբերեք թե չեք բերի, ես գիտեմ, որ առաջարկ է եղել Ծառուկյանի կողմից ընձուղտ նվիրել, հիմա կամ վերաբերմունք է ինչ եղել, կամ չգիտեմ ինչ-որ ընտեղ անհասկացողություն,
Կարծում եմ, որ նոր տնօրենի պաշտոնակատարը պետք է հասկանա, որ սա թաղամաս չի, թաղապետարան չի, սա սպեցիֆիկ օբյեկտ է։ Ու այլ մոտեցումներ պետք է լինեն։ Այդ թվում, ինչպես ասեցի, տարհանման սխեման պետք է նաև այգում գծված, դրված լինի, եթե չեն կարթա, թող աշխատակիցները տեղյակ լինեն, որ աշխատակիցները նախ եւ առաջ նայեն, տեսնեն կենթան ինչը դուրս գա, հետո ապահովեն նաեւ այցելուների, որտեւ այցելում են հիմնական երեխաների հետ։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։ Ես էլ եմ շնորհակալ հրավերի համար։